Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հյուրընկալել է հայազգի անվանի գիտնական Նոբելյան մրցանակակիր Արտեմ Փաթափությանին, որ Հայաստանը ժամանել Հայաստանի էկոնոմիկայի նախարարության կազմակերպած գիտության և գործարարության օրեր 2022 միջոցառման շրջանակում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նոբելյան մրցանակակիր Արտեմ Փաթափությանին կենսաբանության բնագավառում ձեռք բերված ակնառու նվաճումների բժշկագիտության զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար պարգևատրել է Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանով։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ ծանոթանալու համար, մենք երեք ծանոթացանք եւ ողջունում եմ ձեր այցը Հայաստանի Հանրապետություն եւ նաեւ երեք ես ուշադիր լսեցի ձեր ելույթը Երևանի Պետական Համալսարանի ավարտական միջոցառման ժամանակ եւ շատ տպավորված եմ, բնականաբար այն հաջողությունները, որ դուք ունեք, կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը եւ ողջ հայ ժողովուրդը սեփականն է համարում, եւ իհարկե դա մեզ համար շատ մեծ հպարտանալու առիթ է, որ վերջապես Նոբելյան մրցանակակիրների շարքում ունենք նաեւ մեր հայրենակցին, եւ իհարկե ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ ձեր պատրաստակամության համար աջակցելու Հայաստանում գիտության, կրթության զարգացման գործում, եւ գիտեք, հույս ունեմ, որ հենց այդ ոլորտում շոշափելի բարեփոխումներ անելը մեր ռազմավարական կարևոր ուղություններից է, եւ մենք կարծում ենք, որ իսկապես կրթության, գիտության ոլորտում բարեփոխումները ռազմավարական նշանակություն ունեն եւ պետք է կանխորոշեն մեր երկրի ապագան։ Եվ իհարկե մեր հայրենակիցների ներուժ այս գործումներ գրավելը մեզ համար կարևոր է, եթե նման պատրաստակամություն կա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Իրանի Իսլամական Հանրապետության մեջլիսի նախագահ Մոհամադ Բաղեր Ղալիբաֆի հրավերով պաշտոնական այցով Իրանում է։ Ազգային ժողովի նախագահի առաջին հանդիպումը մեջլիսի նախագահի հետ է։ Ալեն Սիմոնյանը նշել է, որ իր առաջին այցն է Իրան, եւ հավելել՝ փոխայցերը կլինեն շարունակական։ Նա Մոհամադ Բաղեր Ղալիբաֆին փոխադարձ այցով հրավիրել է Երևան։ Ազգային ժողովի նախագահը գործընկերոջը ասել է, որ նախորդ տարվա դեկտեմբերին Երևանում հյուրընկալած մեջլիսի Իրան-Հայաստան բարեկամական խմբի հետ արդյունավետ քննարկումներ են եղել, եւ դրանց շարունակական բնույթը երկու խորհրդարանների համար համատեղ ծրագրերի իրականացման կարևոր հիմք է։ Այս համատեքստում Ալեն Սիմոնյանը ընդգծել է, որ օրերս Երևանում կայացած ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստին մասնակցող Իրանի խորհրդարանականները երկկողմ օրակարգի հարցեր են քննարկել ազգային ժողովում տեղի ունեցած հանդիպումների ժամանակ։ Իրանի մեջլիսի նախագահը ողջունել է ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության այցի իր երկիր, նշելով, որ շատ են համատեղ անելիքները։ Նրա գնահատմամբ խորհրդարանները պետք է օրենսդրական մակարդակում աջակցեն Իրան-Հայաստան երկաթուղային և ավտոտրանսպորտային ճանապարհների բացման ու ենթակառուցվածքների ստեղծման գործընթացներին, տնտեսական կապերի աշխուժացմանը։ Անդրադառնալով Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններին, Մոհամադ Բաղեր Ղալիբաֆը հայտնել է իր դիրքորոշումը, ընդգծելով երկու երկրների տարածքային ամբողջականության պահպանումն ու տևական խաղաղության հաստատումը։ Երկկողմ հանդիպմանը հաջորդել է մամուլի ասուլիսը։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեծարգով պարոն Ղալիբաֆ, նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ընդունելության համար։ Մենք հնարավորություն ունեցանք քննարկել բազմաթիվ հարցեր, թե ընդլայնված կազմով, թե նաև առանձնազրույցի ընթացքում, եւ շատ ճիշտ նշվեց մեր առևտրատնտեսական հարաբերությունները, մեր միջպետական հարաբերությունները ունեն բազմադարյա հազարամյա պատմություն, եւ վստահ եմ, որ այսօր ստեղծված իրավիճակում մենք շատ մեծ հնարավորություններ ունենք մեր առևտրատնտեսական հարաբերությունները եւ միջպետական հարաբերությունները ավելի զարգացնել։ Բնական է, քննարկել ենք նաեւ տարածաշրջանային զարգացումները, մասնավորապես 44-օրյա պատերազմը, դրա հետևանքները, ռազմագերիների առկայությունը եւ հետպատերազմյան գոյություն ունեցող խնդիրները։ Բնական է, տարածաշրջանի անվտանգությունը եւ խաղաղ գոյակցությունը առաջնային է նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Դա ամենակարևոր հիմնակարերից է տարածաշրջանում տնտեսական զարգացման համար։ Ես եւս մեկ անգամ վերահաստատել եմ Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանում խաղաղություն, երկարատև խաղաղություն կառուցելու, ինչպես նաև տնտեսական հայկական խաչմերուկ հիմնելու մեր նախաձեռնության վերաբերյալ, եւ բնական է, այս հարցում մենք ակնկալում ենք մեր Իրանի Իսլամական Հանրապետության գործընկերների
մասնակցությունը եւ աջակցությունը։ Եվ եւս մեկ անգամ վերջում ուզում եմ շեշտել, որ ինձ համար մեծ պատիվ կլինի Մեծարգո նախագահին Հայաստանի Հանրապետությունում տեսնելու եւ դիմավորելու հնարավորությունը։ Իրանի հետ երկաթուղային կապի հաստատումը մեր օրակարգային կարևորագույն հարցերի շարքում է, ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսի հետ հանդիպման ժամանակ։ Զրուցակիցները անդրադարձել են օրենսդիր մարմինների համագործակցությանը, տնտեսական հարաբերություններին և ենթակառուցվածքային համատեղ ծրագրերի իրականացմանը։ Ալեն Սիմոնյանը Իրանի նախագահին է ներկայացրել հետպատերազմյան իրավիճակը, հումանիտար խնդիրները, Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական պատմամշակութային արժեքների պահպանության հարցը։ Ադրբեջանը պետական մակարդակով ոչնչացնում է արժեքավոր ժառանգությունը և Իրանը կարող է օրինակ ծառայել Ադրբեջանին այս հարցում, նշել է Ալեն Սիմոնյանը։ Հանդիպմանը կարևորվել են տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու ուղղությամբ Իրանի գործադրած հետևողական ջանքերը։ «Մենք մեր բոլոր բարեկամների համար դժվար օրերի ընկեր ենք, դրանով ենք առաջնորդվում. Ուրախ օրերին յուրաքանչյուրը կարող է լինել յուրաքանչյուրի կողքին, բայց իրական ընկերությունն ու բարեկամությունը ցուցաբերվում են դժվարությունների ժամանակ», նշել է Իրանի նախագահը։ Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ ազգային ժողովում արդեն ստեղծվել է աշխատանքային խումբ երկկողմ օրակարգին առնչվող օրենսդրության պարզեցման մասով։ Էբրահիմ Ռայսին նշել է, որ համապատասխան հանձնարարականներ է տվել իր աշխատակազմին Հայաստանի հետ առավել սերտ կապերի հաստատման գործում ելակետային առաջարկներ ներկայացնելու համար։ Հայաստանի խորհրդարանի ղեկավարը փոխանցել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ջերմ բարեմաղթանքներն ու Հայաստան պաշտոնական այցի հրավերը։ Ազգային ժողովի ճեպազրույցների ընթացքում լրագրողները քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին հարց ուղեցին, արդյոք մտադրություն կա ընդդիմադիր որոշ պատգամավորների մանդատի զրկելու գործընթաց սկսել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանն ասել է, որ խմբակցությունում նման քննարկում կա և այդ քննարկումները ծնվել են հանրային պահանջից, որովհետև բազմաթիվ քաղաքացիներ, տեսնելով ընդդիմության վարքագիծը և տեսնելով, թե ինչպես են ընդդիմադիրներն օգտագործում պատգամավորական մանդատը, նման պահանջ են ներկայացրել։ Պատգամավորը հավելել է, որ խմբակցության տարբեր պատգամավորներ տարբեր կարծիքներ ունեն, քննարկումներ այո կան, բայց որոշում դեռ չկա։ Խմբակցությունում նման քննարկում կա, ես ասեմ, որ այդ քննարկումները ծնվել են հանրային պահանջից, որովհետև բազմաթիվ քաղաքացիներ, տեսնելով ընդդիմության վարքագիծը և տեսնելով, թե ինչպես են ընդդիմադիրներն օգտագործում պատգամավորական մանդատը, նման պահանջ են ներկայացրել և խմբակցության տարբեր պատգամավորներ տարբեր կարծիքներ ունեն, քննարկումներ կան, այո, որոշում չկա, բայց բնակ մեզ մոտ միշտ ասեմ նաև, որ մենք մշտապես բոլոր հարցերը, որոնք բխում են հանրային պահանջից, քննարկվում են, այդ թվում ձեր բարձրացրած հարցը։ Այո, նաև քննարկվում է վարչական պաշտոնների հարցը։ Գույք գնելիս կամ վաճառելիս պետք է զգուշանալ խարդախության հնարավոր դեպքերից։ Նման գործարքների ժամանակ հաճախ լինում են դեպքեր, երբ չեն վճարում ապրանքի արժեքը և հափշտակում են գույքը, կամ հափշտակում են գումարը, չտրամադրելով ենթադրյալ վաճառվող ապրանքը։ Գույքի վաճառքի մասին հրապարակային հայտարարությամբ հանցավորը կապ է հաստատում գույք վաճառողի հետ, պայմանավորվում գնել։ Վաճառաբանում, որ չի կարող մոտենալ գույքը վերցնելու, փոխարենը կվերցնի ընկերը կամ ազգականը։ Ներկայացնում են ազգականն, ընդհանրապես կարող է լինել տաքսի ծառայություն մատուցող անձ, տաքսու վարորդ, որ որևէ կապ չունի, ընդհանրապես իր ծառայությունների դիմաց պետք է վճարվի։ Անձը մոտենում է, ապրանքը վերցնում է։ Ապրանքը վերցնելու համար մոտեցած անձի մոտ գումար չկա, վաճառողին տեղեկացնում է գնորդը և հավաստիացնում, որ գումարը հենց այդ պահին բերում է մեկ այլ անձ։ Վստահություն ներշնչելու համար երբեմն հանցավորները տուժողին փոխանցում են գումար բերողի հեռախոսահամարը, ապահովելով նրա հետ կապը։ Որպես կանոն, որպես բաժանորդ իրանց կենսորոշիչ տվյալներով չի լինում, լինում են տարբեր անձանց տվյալներով, այսպես ասած, բաժանորդային քարտեր։ Արդեն գույք ուրիշին փոխանցած անձը պարզում է, որ իր հետ հանդիպած անձը մեկ այլ տաքսու վարորդ է, ում իր մոտ ուղարկել են ընդամենը տաքսի ծառայություն մատուցելու համար։ Դատախազությունը զգուշացնում է, հավաստիանալ, արդյոք վաճառվող ապրանքի դիմաց գումարը հաստատ փոխանցվել է։ Բավականին տարածված է, որ ներկայացնում են վճարման հանձնարարականներ, դրանք կեղծ են լինում, անձինք շտապողականություն են ցուցաբերում, չեն ստուգում իրականում իրանց կողմից տրամադրված բանկային հաշվին այդ գումարը փոխանցվել է, թե չէ, այդ ոգևորության շրջանակներում անմիջապես ապրանքը մատակարարում են։ Դրա համար հավաստիանան գումարի փոխանցված լինելու մեջ,
Նրանից հետո ապրանքը մատակարար են։ Հանդիպող այլ իրավիճակներում խարդախություններ կատարող անձինք ապրանքի վաճառքի վերաբերյալ տեղադրում են շահավետ պայմաններով հայտարարություններ։ Բավականին տարածված էր, որ վաճառում է կահույք։ Անձանց հարմար չի հեռավոր մարզերից մոտենան, իրենց ներկայացրած սրահներից կահույքը վերցնեն, նաև առաջարկում են առաքումը, մենք կկազմակերպենք անվճարում, սա անձանց կայթակղում է։ Գումարը փոխանցում են, բնականաբար ապրանքը որևէ ձևով չի մատակարարվում։ Հապշտակման նման դեպքերը կանխելու, բացառելու համար դատախազությունը զգուշացնում է։ Հավաստիանալ, ապրանքների վաճառք իրականացնող այդ ընկերությունը արդյոք գոյություն ունի թե ոչ, համացանցում փնտրել պաշտոնական էջը, կոնտակտային տվյալները և ճշտել, պատվեր, առաքում իրենց անունով կա թե ոչ։ Վերականգնել գաղտնաբառը ֆունկցիան գործարկելով Իդրամ էլեկտրոնային դրամապանակ ունեցող անձինք էլեկտրոնային հասցեին կամ հեռախոսահամարին հաղորդագրություն են ստանում։ Գումարը հապշտակելու մտադրությամբ հանցավորները վճարահաշվարկային տերմինալներով մուտքագրում են անձանց հեռախոսահամարները, պարզում, արդյոք անձը օգտվում է հավելվածից։ Նրանք սոցցանցերում ստեղծում են տարբեր անվանումներով օգտաշիվներ։ Վստահություններ շնչելու համար օգտագործում են նաև գործող բանկերի և արկային կազմակերպությունների անվանումներին մոտ անուններ։ Այդ էջերով նամակներ են ուղարկում, հայտնում, որ անկախ վարկային վատ պատմությանը, վարկային ծանրաբեռնվածությանը պատրաստ են քաղաքացիներին տրամադրել ձեռնտու պայմաններով արագ վարկեր։ Ճշտում են ձեզ ինչքան գումարը անհրաժեշտ, եթե ընդունենք 1 միլիոն դրամի չափով վարկ անհրաժեշտ, առաջարկում են իբրև թե դրա մի մասը ունենալ էլեկտրոնային դրամապանակում, դրա 5-ապատիկը, 10-ապատիկը հնարավոր կլինի տրամադրել։ Իրականում բնականաբար գումար չի տրամադրվելու։ Օգտատիրոջը հայտնում են, որ ցանկանում են համոզվել, որ նրա էլեկտրոնային դրամապանակում գումարը առկա է։ Վարկ ձևակերպելու համար պահանջում են իրենց տրամադրել հաղորդագրությամբ կամ էլեկտրոնային հասցեով ուղարկված կոդը։ Մի դեպքում փոխանցում են մեկ այլ հաշվի, մյուս դեպքում ստացան հասանելիություն, այդ անձի անվամբ վարկ են ձևակերպում։ Արդեն իրականում գոյություն ունեցող վարկային կազմակերպություններից օնլայն տարբերակով վարկ են ձևակերպում կամ փոխանցում են խաղային հաշիվների, բուքմեյքերական հաշիվներ։ Գաղտնաբառը ստանում են տարբեր եղանակներով, կապ են հաստատում բջջային հավելվածներով, հայտնում, որ բանկային գործարք կատարելիս, գումար փոխանցելիս սխալմամբ տվյալ անձի հեռախոսահամարն են նշել և խնդրում են փոխանցել հաղորդագրությամբ ստացած կոդը։ Ստանալով հասանելիությունի դրամին, բանկային քարտից հավելվածի միջոցով գումար են հապշտակում։ Զանգահարում են նաև և ներկայանում որպես բանկի կամ Իդրամի աշխատակից, հայտնում են, թե կատարելագործում են անվտանգության միջոցները կամ առաջարկում են դառնալ Իդրամի օգտատեր։ Տուժող հաղորդագրություն Ձեմ ստացած կոդը փոխանցում է հանցավորին, ինչից հետո նրա անվամբ վարկ է ձևակերպվում։ Իրականում անձը առանց հասկանալու տրամադրում է իր նոր գաղտնաբառը։ Դատախազությունը հորդորում է, որ բոլոր դեպքերում իրենց գաղտնաբառերը, անհատականացնող տվյալները, ոչ միայն գաղտնաբառերը, անհատականացնող տվյալները, թեկուզ և կներկայանան որևէ կազմակերպության աշխատակից, բացառեն դրանց ներկայացնելը այդ անձանց։ Իրական կամ վիրտուալ սիրային կապի ընթացքում տուժողի կողմից տրված կամ հանցավորների կողմից գաղտնի արված լուսանկարները կամ հենց սիրային կապի հանգամանքը հանցանք կատարող անձին օգտագործում են, սպառնում հրապարակել և դրա դիմաց գումարշորթում։ Հունիսի 12-ին ժամը 23:16-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգած տղամարդը հայտնում էր, որ Ավանի Ծարավախյուրի փողոցում գտնվող սուպերմարկետում գործող տարադրամի փոխանակման կետից փող են հապշտակել։ Դեպքի վայր մեկնեցին Նոր-Նորքի բաժնի և Ավանի բաժանմունքի օպերատիվ խմբեր, նաև քննիչներ, փորձաքրյագետներ ու պարեկներ։ Պարզվեց, որ կատարված նավազակություն էր։ Ժամը 23-ի սահմաններում գլխարկով ու բժշկական դիմակով մեկը մտել էր սուպերմարկետ, ձեռքին նռնականման առարկա և պայթեցնելու սպառնալիքով տարադրամի փոխանակման կետից փող էր հապշտակել ու փախել։ Դուժողից հաղորդում ընդունվեց, դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Ավանի քրեական հետախույզներն ուսումնասիրեցին ավազակություն կատարած անձի փախուստի հավանական հետագիծը։ Արդյունքում տարբեր վայրերում հայտնաբերվեցին նրա բաճկոնը, դիմակ, ինչպես նաև նռնակը։ Քրեական ոստիկանության գլխավոր Երևան քաղաքի վարչությունների Նոր-Նորքի բաժնի Ավանի բաժանմունքի և հատուկ նշանակության գումարտակի ծառայողների ձեռնարկած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ հունիսի 14-ին ժամը 21:30-ին Երևանի վաղար Շամ փողոցում հայտնաբերվեց եւ ավազակություն կատարելու կասկածանքով ոստիկանության Նոր-Նորքի բաժին բերման ենթարկվեց Երևանի բնակիչ 27-ամյա մի տղամարդ։ Նա ներկայացվեց նախաքննական մարմնին ու ձերբակալվեց։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։
Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դանիել Լեզուկամն եմ, 18 տարեկան եմ, եկել եմ հայկական բանակում ծառայեմ։ Յուրահատուկ արտաքինով այս երիտասարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ զորակոչի ենթակա զինվոր։ Դանիելը Հայաստանում է ծնվել, մոր կողմից հայ է, հայրը նիգերիացի։ Երկար տարիներ ապրել է Սիրիայում, Քուվեյթում, վերջերս տեղափոխվել է Հայաստան, որն իր հայրենիքն է համարում։ Շացում եմ իմ հայոց երկիրը ու պատրաստ եմ ծառայելու եւ պարտքս կատարել Հայաստանի Հանրապետությանը։ Դանիելը մասնակցում է ամառային զորակոչի ընթացքում հայտարարված պատվոպահակային վարշտի մրցույթին։ Վստահ է, որ արտաքին տեսքը համապատասխանում է չափորոշիչներին և ուրախ կլինի հենց այստեղ ծառայության անցնելու։ Ուայթում 5 տարի ֆուտբոլ եմ պարապել ու անցած տարի ինչ եկել եմ, 2 տարբեր թիմերում ստեղ խաղացել եմ ու լսել եմ, ասել են, որ իմ ֆիգուրան տեսքը սա համապատասխանում է մրցույթին ու դրա համար եկել եմ, փորձեմ ուժերս։ Դանիելի պես շատ նորակոչիկներ են եկել մրցույթին մասնակցելու, հանձնաժողովը քննում է յուրաքանչյուրին, ուսումնասիրում արտաքին տեսքը, ֆիզիկական տվյալները։ Մրցույթի փուլը հաղթահարում և դրական գնահատական առաջինը ստանում է 18-տարեկան Ռաֆայել Իսկանդարյանը։ Նորակոչիկը երկար տարիներ զբաղվել է բռնցքամարտով, 3 անգամ տարբեր առաջնություններում մրցանակակիր է դարձել, ասում է, շնորհիվ ատլետիկ կառուցվածքի կարողացավ լավ ներկայանալ հանձնաժողովին։ Տպավորություններս լավն են, ճիշտ է, մի քիչ լարված էի, բայց սպորտը մի քիչ դեր նշանակություն ունեցավ։ Հետո տեսողության, լսողության այդ հարցերը տվեցին, ես պատասխանեցի ու ընդգրկեցին ինձ իրենց կազմում։ Ռաֆայելը վստահ է, հեշտ չի լինելու ծառայությունը պատվոպահակային վարշտում։ Պետք է անդադար պարապի, մարզվի, գեղեցիկ և սլացիկ կեցվածք ձեռք բերի և պատվով կատարի իր ծառայությունն ու առաքելությունը։ Իհարկե, պատկերացնում եմ ծառայության դժվարությունները, պետք է հաղթահարեմ, ինձ թվում է արդեն տրամադրվել եմ, պատրաստ եմ և կգնամ ծառայության։ Մրցույթը հաղթահարելու գլխավոր պայմանը նորակոչիկի հասակն ու արտաքին տեսքն է։ Ստուգվում են նաև տեսողությունը և լսողությունը։ Տղաները պետք է լինեն ֆիզիկապես առողջ, ամրակազմ ու բարետես։ Չափորոշիչները որոշված են Պաշտպանության նախարարի ժամանով, որով մենք առաջնորդվում ենք։ Հասակը պետք է լինի 1.80-ից 1.50, ոչ բարձր, ոչ ցածր։ Համաչափություն մարմնի զարգացման, տեսողության և լսողության 6 մետրի հեռավորության վրա չափանիշները, որոնք ստուգվում են այսօր ընտրության ժամանակ։ Մրցույթի մասնակիցները ձգտում են հնարավորինս լավ ներկայանալ հանձնաժողովի անդամներին։ Հստակ գիտեն պատվոպահակայինների ներկայացուցչական դերն ու առաքելությունը բանակում և պաշտոնական արարողակարգերի ընթացքում և պատրաստ են մեծ ջանքեր ներդնել, որպեսզի իրենք էլ դառնան այս վարշտի զինվորը։ Ինձ ասացի, որ ֆիզիկապես պիտի ավելի ամրապնդվեմ, որ կարողանամ պատշաճ մասնակցել հավաքներին, որ մեր հայրենիքի դրոշը բարձր միշտ պահենք ու կփորձեմ անեմ այն, ինչի իմ ուժերի սահմանում է, իսկ ինչը խանգարի ինձ լավը դառնալու, կանեմ, եթե անգամ ուժերի սահմաններից վերա։ Ուրախ եմ, որ հայրենիքիս համար ծառայելու եմ, հայրենիքիս համար պարտքս եմ կատարելու։ Գիտեմ, որ դժվարություններ կլինեն, բայց վստահ եմ, որ դրանք կկատարեմ, կանցնեմ դրանց միջով։ Ուրախ տրամադրությամբ ճանապարհում ենք, ուրախ եմ, որ անցավ այս քննությունը։ Բոլորին մաղթում եմ խաղաղ ծառայություն, համփորձանք։ Պատվոպահակային վարշտում ծառայության անցնելու համար մրցույթը կշարունակվի ևս 1 օր։ Իսկ այն տղաները, որոնք չկարողացան հաղթահարել մրցույթը, չեն հուսալքվում և վստահաբար շեշտում են, որ հայրենիքի պաշտպանի առաքելությունը կկատարեն ցանկացած ստորաբաժանումում։ Քննությունին մասնակցելիս բոյս և քաշը չհամապատասխանեց իրար և չանցա քննությունը, բայց հուսահատ չեմ լինելու, ծառայելու եմ իմ հայոց բանակին։ Բնականաբար պետք է անցնեն համապատասխան պարամետրեր ունեցող զինակոչիկները, այսպես ասած, անկախ ամեն ինչից ցանկացած զինակոչիկ, կարծում եմ, մանավանդ այս ժամանակաշրջանում պատրաստ կլինի ծառայել իր հայրենիքին մեծ սիրով։ Այս ստորաբաժանման բազմամյա հրամանատար գնդապետ Հակոբյանը հպարտությամբ շեշտում է, որ իրենք մշտապես տպավորիչ ելույթներ են ունեցել Հայաստանում և արտերկրում։ Այս տարի նույնպես ընտրում են լավագույններին, որոնք պատվով կիրականացնեն վաշտի գործառույթները։ Պատվոպահակայինները հանդիսանում են մեր երկրի այցեքարտը և մինչ այսօր, արդեն 30 տարի, մենք ներկայացնում ենք մեր երկիրը, մեր զինված ուժերը։ Ծառայության դժվարությունը կայանում է մեդալի երկրորդ կողմի հետ կապված, չարչարանքը, տանջանքը, ոնց որ ասում են, դա մենք ենք տեսնում, մենք ենք աշխատում,
իսկ մնացածը փայլուն կողմը։ Փայլուն կողմը միշտ փայլուն է պատվոպահականի։ Մրցույթի արդյունքներն ամփոփվելուց հետո նորակոչիկները պետք է մասնակցեն նաև զորակոչային վիճակահանությանը, և միայն դրանից հետո վերջնական արդյունքներով կորոշվի, թե ովքեր կանցնեն ծառայության հայկական բանակի պատվոպահական վարտում, դառնալով մեր երկրի այցեքարտը նաև միջազգային ասպարեզում։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Հունիսի 16-ից 17-ը պաշտոնական այցով Երևան կժամանի Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը Մարիա Պայենովիչ-Բուրիչը։ Հունիսի 17-ին արտաքին գործերի նախարարությունում կկայանա Հայաստանի արտաքին գործերի նախարարի և Եվրախորհրդարանի գլխավոր քարտուղարի հանդիպումը։ Այսի շրջանակում նախատեսված են նաև հանդիպումներ Հայաստանի նախագահի, վարչապետի, Ամենայն հայոց կաթողիկոսի, Ազգային ժողովի նախագահի տեղակալի և արտադատության նախարարի հետ։ Իտալիայի վարչապետ Մարիո Դրագին, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը ժամանել են Ուկրաինա։ Ենթադրվում է, որ քաղաքական գործիչները Կիև են ժամանել Վարշավայից։ Եվրոպական երեք առաջնորդները պետք է հանդիպեն Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Սա Ուկրաինայում Դաշնության հատուկ գործողության մեկնարկից հետո Եվրոպացի առաջնորդների առաջին այցն է Ուկրաինա։